Եթե շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր, դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում ահա բեկիչ է, քո մեծ դղու հետ հույսեր մի կապի, ինստիտուտ չընդունվեց, ոչ մի գործ չունի, դու ունես աղջիկ մի հուրի փերի, սոց ցանցերում ընկած է գերի, լույս աշխար եկավ երրորդ նա սպասելի, կյանքի որակն ընկավ անտանելի, բարի գալուստ մեր ընտանիք։ Ես ի՞նչ ա վիճակդ։ Ուզում եմ տիեզերը գնաց դառնամ ու թռնեմ տիեզերք։ Տիեզերք? Հաո, ալմոլորակայինների հետ կապ հաստատեմ։ Բայց ի՞նչ բամբաներ կայա ձեռդ։ Դե ամոթը առաջի անգամ եմ գնում, հո դատարկ ձեռով չեմ գնալու։ Չեմ ուզում մարդկության մասին վատ կարծիք ունենան։ Եթե առաջին մարդը դու ես լինելու ու իրանք հանդիպելու են, այդ արդեն մարդկության համար շատ վատ ա։ Սելա, արժի բաստուրմա սուջուխ մեկի ավելուկ հետը ստանեմ։ Մեր Զագարի կրեմը ուրա։ Զագարի կրեմն ինչ ես անում։ Տեզերք արևին մոտիկա, դեմքի սկսեմ, որ չվարվեմ։ Կարնիկ, դուրը բաց։ Դու բաց։ Չէ, դու բաց։ Դու բաց։ Չես, համազեն չեմ, դու չինգաչուկով միշտ հաղթում ես։ Բա ոնց որոշենք։ Արի կարդ խաղանք։ Արի, պարտվողը բացում ա։ Հոզի վերցի մոտա, ես եմ սկսում։ Համբերեք, որոշում ենք ով ա բացելու։ Չեք լսում, դուրնա։ Պապան տաննա։ Ում պապան։ Մեր։ Հինա։ Վերջ, պարտվեցիր, գնա բաց։ Դարով ձեզ։ Դու ինչ ես եկել։ Եկել եմ Մարին տանեմ մեր տուն հարս։ Իսկ կլնի Ազատին տանես ձեր տուն հարս, երկուսից էլ պրծնենք։ Շատ լավն է։ Հենա դու հագստացի։ Վիլեն ջան, հիմա Մարիի ամուսնանալու ժամանակը չի։ Բա երբ ա ժամանակը, ասեք ես էլ ժամին գամ։ Բարը կնիկ։ Ինչի եք սրան ներս թողել։ Սրանը որն է, մի հատ նորմալ խոսա մարդուդ հետ։ Վիլեն, մի լոճվի, դուրս արի հենց հիմա։ Մի բրդի, մի բրդի։ Մամ, ես տեղ եմ գնում։ Ուր։
Ալեն ինձ կինոթատրոնը հրավիրել։ Հիտով են սիմպո գյադեն։ Հա։ Ես դեն եմ, ուզում եք կինո նայեք, եկեք մեր տանը իմ աչքի դեմը մեր տելևիզորով նայեք։ Ես դա չեմ ուզում։ Ռուզան կարող է սրանք պաչվում, մաչվում են։ Չգիտեմ։ Ինչը չգիտես։ Այդ տեղ ուվրից դենց Անուշ հոտ է գալիս, ես եմ ուզում իրան պաչեմ։ Ինչ ես անում։ Ուզում եմ Մարս մոլորակի վրա բիզնես դնեմ։ Ինչ բիզնես։ Ջուր ծախեմ, մեռան գիտնականները Մարսի վրա ջուր փնտրելով։ Ուղղակի մի խնդրանք, էլի, որ գնա Մարս, ընդդեղից կզանգեմ, դու ստե կրանտը կբացես։ Բարև պապա ջան։ Ինչ ես եկել ստեղ։ Շատ եմ խնդրում, տվեք ձեր համաձայնությունը, ուզում եմ Մարի հետ ամուսնանա։ Վիլեն, դու անհասկացող ես։ Մարին քեզ չի սիրում, հանի իրան մտքիցդ ու գնա ստեղից, ես զբաղված եմ։ Բա ինչ անեմ, հազիվ մեկին ճարել եմ, որ գժի պես սիրում եմ, այն խեղճ երես մեռավ ասելով, այ լակոտ, երբ ես ամուսնանալու թող ունենամ, բայց միլիոնները ում եմ թողելու։ Ինչ արիլը։ Ասում ես 4 հակարի դղյակը սարքել եմ, որ թորս վազվզի։ Միշտ ասում ես, երբ է գալու ժամանակը, որ թորներից վերստեմ գնանք մեր Իսպանիայի դաչա խաղող հավաքենք։ Բրլանդի գործարանել տվել է, ինձ չեմ կարող նորմալ աշխատացնեմ։ Ուշք ու միտքս Մարինա։ Փաստորեն դու միլիոնատեր ես։ Դե հա, բայց ո՞մ է պետք այդ միլիոնները, որ Մարին ինձ չի սիրում, պապա ջան։ Սերը փողով չես առնի էլի։ Կարնես, ոչ չես առնի։ Դա ձեն հանի իմանանք ում ես, այդ ծավը տանեմ։ Դե իս ձեն հանեի պապա ջան։ Պապան ու դի մրութը։ Բայց դուք նոր ասացիք, որ Մարին ինձ չի սիրում։ Կատակ է անում։ Լուրջ։ Հա, բա ինչ, այս քո բնավորության գիծը չեմ սիրում, Վիլեն ջան, որ հետդ կատակ են անում, դու էլ լուրջ ես ընդունում։ Հոստորի Մարին ինձ սիրում, հա։ Հա, ոչ չի սիրում, ուղակիլը չգիտի դրա մասին, ես էլ նոր իմացա։ Դե ես գնամ։ Արի քեզ մի հատ գրկեմ, նոր գնա, բալես։ Վայ, նիհարեստող սարկս միացավ, կներեք։ Ինչքան ուզում ես դերացրա ինձ, Վիլեն։ Ռուզալ սերիալը իրա ոտով եկերա մեր տուն։ Հենց դեռ պարզվեց, որ Վիլենը, որը սիրում է մեր դուստր Մարին, իրականում… Ինչ կարնիկ։ Իրականում… Իրականում ինչ, մեր տղեն, ա։ Իրականում միլիոնատերա։ Լուրջ ես ասում, բա հետո… Հետո Վիլենին ամուսնացնում ենք Մարի հետ, ու այս ես նստում ենք դիվանին, ոչ մի բան չեն կարում, փողներ ձեզ կաթմա դեմքներիս… Բայց Մարին Ալենին ա սիրում։ Ես էլ Վիլենին եմ սիրում։ Դե որ սիրում ես, դու պսակվի Վիլենի հետ։ Որ ձերս ճարել էլ կպսակվեի։ Մարին ու Ալենը սիրում են իրար, ու ես նենց եմ անելու, որ Ալենի հետ պսակվի։ Չանես տենց բան։ Ռուզան Աստված մեզ շանս ա տվել մարդավարի ապրելու, ես հելնում ես Աստծու դեմ։ Ինչ ես ապուշ-ապուշ խոսում, դե կտերանք ովում հետ կպսակվի։ Կտերանք։ Կտերանք։ Հա, կտերանք։ Բարև ձեզ, տեկին Ռուզանա, կանչել եք։ Նստի։
Ալեն ջան, լսի ինչ եմ ասում։ Ես գիտեմ, որ դու Մարիին սիրում ես։ Մարին էլ քեզ է սիրում։ Դրա համար հիմա ժամանակն է, որ դու իրան ամուսնության առաջարկություն անես։ Բայց ախր ես ուսանող եմ, ոչ մի տեղ չեմ աշխատում, հարսանիքի փող չունեմ։ Էդ կարևոր չի, կարևորը, որ դուք իրար սիրում եք։ Բայց որ ամուսնանամ, իմ ընտանիքը ո՞նց եմ պահելու։ Չհասկացա, ես չես ուզում իմ աղջկա այդ ամուսնանաս։ Չէ, ուզում եմ, բայց մի բան հարցեմ, էլի, Գարնիկ ձյաձյան կողմա։ Գարնիկը էս տանը հարց չի լուծում։ Լավ, ո՞նց ասեք։ Դե գնա մտածի, ո՞նց ես առաջարկություն անելու։ Հա, գնա մտածեմ, գամ։ Չէ, չէ, պետք չի գաս, ես քո հետ կկապնվեմ։ Աջիջան է։ Գարնիկ, ես երեկ Ալենի հետ խոսացել եմ, ու ինքը պատրաստվում է Մարիին առաջարկություն անի։ Ես էլ Բիլենի հետ եմ խոսացել, ինքն էլ է պատրաստվում Մարիին առաջարկություն անի։ Գարնիկ, Վիլենը շանս չունի։ Հեսա կտեսնես, Ալենը գալու է իր հմայիչ կազմվածքով, Մարիի առաջ ծնկի իջնի ու շատ ռոմանտիկ առաջարկություն անի, ու Մարին ասի համաձայն է։ Դե հիմա ինձ լսի, Վիլենը իր գեշ փորով գալու է կանգնի Մարիի դիմաց, ուղղակի ասի ես հարուստ եմ, ու այդտեղ Մարին ծնկի իջնի Վիլենի առաջ ու կասի ես համաձայն եմ։ Կտենանք։ Կտենանք։ Հա, կտենանք։ Էդ ինչից էիք խոսում։ Մեր ծանոթներից մեկի աղջկան երկու տղա միաժամանակ ուզում են առաջարկություն անել։ Լուրջ եք ասում։ Հա, հիմա այդ աղջիկը պետք է ճիշտ ընտրություն անի։ Իդեպ մոռացա ասեմ, որ այդ առաջարկություն անողներից մեկը միլիոնատեր է, իսկ մյուսը Հավայի ուսանող։ Հավայի ուսանող չի, սիրուն, սիմպաթիչնի տղա է, բայց այդ հարուստի նման անդուր։ Մարի, իսկ օրինակ դու ում կընտրեիր։ Դե, չգիտեմ ոնց ասեմ, այդ հարուստը շատ անդուրն է։ Ոնց ասեմ, այն մեր Վիլենի նման։ Իսկ սիրունը Ալենի նման է։ Իսկ ով այդ լրփուշկեն, որ կարողացել այդ երկուսին իրանով անի։ Չես ճանաչի։ Մարի ջան, հիմա ասա, դու ում կընտրեիր։ Դե սերը շատ կարևոր է։ Բայց նենց չի, որ փողը պակաս կարևոր է։ Սենց արագ չեմ կարա պատասխանեմ։ Դե կտենաս, որ ես կհաղթեմ, Մարին փողի հոտը առել է։ Քայլում։ Ոնց, չեք տեսա, բոլոր տիեզերագնացները սենց են քայլում։ Մենք պետք է ավելի շատ շեշտը դնենք քո արտաքինի վրա, թե չէ կպարտվենք։ Ո՞ն կպարտվենք։ Ճակատագրին։ Այսօր երեկոյան ես նենց կանեմ, որ մեր տանը դու ու Մարին իրար հանդիպեք, այդ ժամանակ դու առաջարկություն կանես։ Հա, ես նույնիսկ Մատանին եմ բերել, Արծաթից։ Մարին, սենց ստից բաներով չես զարմացնի։ Վերցրու։ Ես ի՞նչ լավն է։ Բա իհարկե, ադամանդով Մատանի է։ Ես դուք եք առել։ Չէ, Գառնիկի մոր Մատանին է։ Օ, բարև իմ ամենամոտիկ ընկեր։ Ես իտենց է չհասկացա, որ ես իրան ինչ ընկեր։
Կակիմի սուծ բամի։ Վիլենը ուզում է Մարին առաջարկություն անի, եկել է ոգնես։ Այսինքն պետքա որ ես ռոմանտիկ բանաստեղծություն հորինեմ։ Չէ, պետքա որ դու Մարին լինես, իսկ Վիլենը քո վրա պարապի։ Գարնիկ, բայց դու ասում էիր որ Վիլենը բարադի է։ Հա, բայց պարզվեց որ հարուստ բարադի է։ Ոնց Մարին վաճառում ես։ Վատ է սալիկ, փոխանակում եմ։ Մարին տանս է, վերցնում եմ բարեկեցիկ ապագան։ Յա, էնու պես են ա գալիս։ Ինչ պիտի անենք։ Մատանի բերել ես։ Հա։ Հիսա։ Ես իշ մեծ բրլանդա։ Ամենը թանքն եմ առել։ Հապրես։ Ոսկի ձեպը բերել ես։ Հո։ Բայց սա տղամարդու ձեպա։ Գիտեմ։ Հապրես։ Հայուածը բերել ես։ Հո։ Հապրես։ Եմ ալիքի ձերքը բռնի, իպր ինքը Մարինա, ու ամուսնության առաջարկանա։ Մարի, երբ ես քեզ տեսա առաջին անգամ, սիրտը զգաց իր բոլոր բջիջներին, ինձ թվաց, որ կյանքը փոխեց իր հունը, և երջանկություն այլևս ինձ հետ է, ես անկարող եմ ապրել առանց քո կենսատու ներկայության, խնդրում եմ, դարձիր իմ կինը։ Ես էլ քեզ եմ սիրում, Վիլե։ Ստոպ! Ինչ ես անում, Ալիկ։ Բա դու ինչ ես խոսում, Վիլեն, գժվել ես։ Բա ինչ ասեմ։ Հեսա, վեկալ, թղթի վրա գրել եմ կարտա։ Մարի, ես շատ հարուստ եմ։ Վերջ ես կամ բա։ Հա, հեսա ռոմանտիկա։ Լավ դուց կասեմ։ Մի հատ կոկտեյլ կանգնեմ։ Հիմա Մարին կգա ու դու իրան առաջարկություն կանես։ Մարինա, ես վերևն եմ։ Ալեն, ես ինչ ես անում մեր տանը։ Քո համար ռոմանտիկ ընթրիք եմ պատրաստել։ Բա որ պապաս եկավ ու տեսավ։ Մամատ ասել է արխան, ես տեղ եմ։ Այն նստենք։ Մարի, ես քեզ ուզում եմ ասեմ։ Ինչի ես սենց անհանգիստ վագր։ Չէ, չէ, անհանգիստ չեմ։ Մարի, ես դու շուտ վանից, քանի որ մենք որովհետև հիմա ինչ համաձայն ես։ Ինչին եմ համաձայն։ Դրան։ Բայց բան չհասկացա։ Ես մետ լվացում գամ։ Հասկացար։ Հասկացա, պապա ջան։ Ու կարևորը դուխով։ Այս աչքիս Ռուզանը ինձանից առաջ է անցել։ Ալենը ստեղ է։ Հա, մտավ զուգարան։ Ես գնամ զուգարանի դուռը բռնեմ, որ Ալեն դուրս չգա, դու շուտ առաջարկություն արա։ Վիլեն, ինչի է կար նստեցիր ստեղ։ Մարի, ես քեզ ուզում եմ ասեմ, որ ես ավելի վստա։ Ուզում եմ ասել, որ ես շատ իրականում ես շատ Մարի, ես դուրը ինչի՞ չի բացվում։ Պապ, թող դուրը։ Վիլեն, արագացրա։
Էլ չեմ կարող պայեմ, ես եսը շատ ուժեղ եմ։ Իրականում ես շատ հարուստ եմ։ Ինչ? Այն հարուստախեն, որ ասում էի, ինքն է։ Ես ուր է Ալենը։ Ենց նոր գնաս տուն։ Ես տեղ եմ։ Գարիկ, թող դուրը։ Ես ինչ ա կատարվում, բան չեմ հասկանում։ Մարի, Վիլենը քեզ ուզում է ամուսնության առաջարկություն անի։ Ոչ, Ալենն է ուզում քեզ ամուսնության առաջարկություն անի։ Ինչ ես դստել մատանին անի։ Ալեն, դու էլ հանի մատանին։ Մարի, ես ուզում եմ, որ դու դառնաս իմ կինը։ Խնդրում եմ, առանձնահատուկ ուշադրություն դարձրա մատանու քարի չափսերին։ Ալեն, խոսա։ Կամ ուսանաս իմ հետ։ Ոնց կարելի է սենց փոքր մատանով առաջարկություն անել։ Դու զանես մորս մատանին, հա։ Հա։ Ինչ ես վերցրել։ Լավ եմ արել։ Լավ չես արել։ Ու ես դեմ եմ, որ Մարին ամուսնանա Ալենի հետ։ Ես էլ դեմ եմ, որ Մարին ամուսնանա Վիլենի հետ։ Մի հատ հանգստացեք։ Ես ոչ մեկի հետ չեմ ուզում ամուսնանա։ Գնացեք իմ սենյակից։ Ախ, Մարի ջան, ինչի եք դուք իմ տեղը որոշում, թե երբ եւ ում հետ ես պիտի ամուսնանամ։ Բայց ինչի՞ է ձեզ թվում, որ դուք ավելի լավ կարեք իմ կյանքը դասավորեք։ Գնացեք։ Մարի, բայց դու Վիլենի բերած մատանու քարը տեսա ինչ մեծ էր։ Լավ, լավ։ Հաջողություն։ Հաջող, Ալեն ջան։ Հաջող, ապե։ Հաջողություն։ Հաջող, ապե։ Հաջող, ցավը տանեմ։ Են քո առանց մատանին էլ է կտաս։ Ես թող մնամ մոտս, նես չէ, որ ես հանձնվել եմ։ Ամեն ինչ դեռ առջևում է, դու խով Հալալ ջան։ Ha ha ha.